Ոստիկանության Արագածի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Ծաղկահովիտ գյուղի 68-ամյա մի բնակչուհի մշակումն արգելված կանեփ է աճեցնում։ Օգոստոսի 11-ին Ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության ծառայողների հետ Ծաղկահովիտ մեկնած օպերատիվ խումբը նշված տան տնամերձ հողամասում զննությամբ հայտնաբերեց կանեփի 160 բույս։ Ըստ տանտիրուհու կանեփն ինքն էր ցանել աճեցրել անձնական օգտագործման համար։ Հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։